Firebird AI ընկերությունն օգոստոսի 8-ին Հայաստանում պաշտոնապես գործարկեց իր հավակնոտ մեգա նախագիծը՝ տարածաշրջանի ամենամեծ արհեստական բանականության գործարանը։ Նախորդ տարի սեպտեմբերին մենք ստիպված էինք արդարանալ, որ Միացյալ Նահանգներից վերադարձել ենք տեխնոլոգիաների եւ արհեստական բանականության ոլորտում ընդհանրապես մտադրությունների հուշագիր ստորագրած լինելով, որովհետեւ անընդհատ համոզիչ չէր թվում շատերին մեր այն փաստարկը, թե այդ մտադրությունների հուշագիրը ծանրակշիռ փաստաթուղթ է եւ շատ շուտով ունենալու է իր արդյունքը։ Եվ ահա արդյունքը այստեղ է։ Ակսելերացիան այս process-ների սկսեց, տեղի ունեցավ եւ ահա Հայաստանում մենք ունենք այսպիսի կենտրոն։ Հրազդանի մերձակայքում գտնվող մեգակենտրոնի գործարկումը ազդարարում է ընկերության գլոբալ արհեստական բանականության հարթակի մեկնարկը, Հայաստանը դիրքավորելով որպես արհեստական բանականության հաշվարկային հզորությունների ռազմավարական կենտրոն։ Firebird-ը համադրում է իր փորձառությունը, NVIDIA-ի եւ առաջատար ենթակառուցվածքային մատակարարների հետ ռազմավարական համագործակցությունը, ԱՄՆ-ի կարգավորող դաշտի փորձառությունն ընդլայնվող միջազգային ծրագրերի պորտֆելը։ Առաջիկա 2 տարիների ընթացքում ակնկալում ենք, որ մեր գլոբալ արհեստական բանականության ենթակառուցվածքային հարթակի ընդհանուր հզորությունը կհասնի 2 գիգավատի, զարգացող շուկաներին հնարավորություն տալով անմիջականորեն մասնակցել համաշխարհային ԱԲ տնտեսությանը։ NVIDIA-ն մտադիր է ներդրում կատարել ընկերությունը մայիս տարի Core V-ի կատարած ավելի վաղ ներդրումից հետո։ Կապիտալ ներդրումները կօգնեն Firebird-ին ընդլայնել իր գլոբալ ենթակառուցվածքն ու գործառնական ներկայությունը, ինչպես նաև ստեղծել ամենամեծ եւ ամենաառաջադեմ հաշվողական կլաստերները զարգացող շուկաներում։ Մենք Firebird-ի հետ Հայաստանում եւ Ղազախստանում կառուցում ենք ենթակառուցվածք, ինչը հետազոտողներին, ստարտափներին եւ արդյունաբերության ոլորտներին կտրամադրի հաշվողական այն հիմքը, որն անհրաժեշտ է տեղում արհեստական բանականություն մշակելու, աշխարհից նորարարներ ներգրավելու եւ համաշխարհային արհեստական բանականության տնտեսությանը մասնակից դառնալու համար։ Մեգա նախագծի առաջին արդեն իսկ գործարկված փուլի ներդրումները գերազանցում են $500 միլիոն։ Մինչև 2027 թվականի վերջ գործարանի հզորությունները կընդլայնվեն։ Նախագծի շրջանակում արհեստական բանականության ենթակառուցվածքի հզորությունը կհասնի 300 մեգավատի, ինչի արդյունքում այն կդասվի Եվրոպայի խոշորագույն արհեստական բանականության ենթակառուցվածքային հարթակների եւ աշխարհի ամենանշանակալի արհեստական բանականության հաշվարկային կենտրոնների շարքին։ Այսօր նաև հայտարարեցինք NVIDIA ընկերության ներդրման մասին Firebird ընկերությունում։ Փետրվար ամսին հայտարարել էինք 4 միլիարդ աճողությամբ երկրորդ փուլի կառուցման լիցենզիայի ստացման մասին եւ այսօր նույնպես հայտարարում ենք այդ փուլի կառուցման մասին եւ նույնպես խոստանում ենք, որ արդեն այդ մասշտաբի ներդրումը իրականություն կդառնա եկող տարի։ Կառուցված լինելով NVIDIA DSX հարթակի հիման վրա եւ միացված լինելով NVIDIA Spectrum X External ցանցային համակարգին, Firebird-ի գործարանը մշակվել է արհեստական բանականության ենթակառուցվածքների տնտեսական արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Այն թույլ է տալիս նույն տարածքում տեղադրել մինչև 40% ավելի շատ GPU-ներ եւ առավելագույնի հասցնել յուրաքանչյուր մեգավատի արդյունավետությունը։ Մենք աշխատել ենք այս ուղղությամբ մոտ 1 տասնամյակ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջին անգամ այցելեց NVIDIA 2019 թվականին, Firebird-ի գաղափարի գոյություն ունենալու համար սերմը տնկվեց։ Հայաստանի համար այդ սերմն աճել ու դարձել է իրականություն։ Ամեն անգամ, երբ տեղի է ունենում արդյունաբերական ու տեխնոլոգիական հեղափոխություն, դա հնարավորություն է տալիս փոքր պետություններին հարաբերվել ամբողջ աշխարհի հետ։ Այսօր մենք առաջ ենք շատ երկրներից, կարող ենք կառուցել մեր ապագան ու մասնակցել համաշխարհային տնտեսական ներուժի իրացման գործընթացին, լինելով առաջին ծիծեռնակները։ Ընկերության ընդլայնման ռազմավարությունը դուրս է գալիս Հայաստանի սահմաններից։ Ղազախստանը դարձել է երկրորդ շուկան, որտեղ Firebird-ը Data Center Valley-ում ապահովել է 125 մեգավատ արհեստական բանականության ենթակառուցվածքային հզորություն, ստանալով Ղազախստանի կառավարության համապատասխան հաստատումները, ինչպես նաև ԱՄՆ-ի առևտրի դեպարտամենտի արդյունաբերության եւ անվտանգության բյուրոյի արտահանման թույլտվությունը։ Միաժամանակ մի շարք այլ զարգացող շուկաներում ընթացող ծրագրերի շնորհիվ ընկերությունը նպատակ ունի մինչև 2028 թվականի վերջն իր արհեստական բանականության ենթակառուցվածքային հզորությունը հասցնել 2 գիգավատի, ձևավորելով աշխարհում ամենաարագ զարգացող արհեստական բանականության ենթակառուցվածքային ցանցերից մեկը։ Մանվել Մարգարյան, Հովհաննես Մկրտչյան, Armenpress։